Larni Crystalline Amov Jur Patmakanakh Pyurits Tikin lida ughigh yeteri zamanak datarani misteri dalichum mahatsav Armen Grigoryan Inch tegi unetsav Sertikank es mer ghekavarutyan arats lavutyunneri pokhare en inch kara ani Ես գրագետ մարդուն ուտեղ չլինի, սպանել է բարացի, ոնց են 5000-ին է սպանել, 5200-ը եղան Սոնանույրա երեխեն, 5300-ը Արմեն Գրիգորյանը, ես գյոզալ մարդը, բանտից նստելուց, Բանտարկելուց երկու օր առաջ մենք իրար հետ ենք եղել, ինքը ինձ տաքսիով վերեց հրապարակ ու ինքը գնաց։ Մարդկանց սպանում է 21-րդ դարում մի խուժան, մի ստահակ, մի հատ մերզավետ։ Սպանում է ու մենք ազգովի լռում ենք, ազգովի լռում ենք։ Այս տոր, այս ծրիկա, ես եմ մնացել։ Ես եմ մնացել, մեկնել են հիվանդ Մահիճանապարին, հերու իրան, աստատ իրան առողջություն տա։ Մասին է խոսքը Նարեկի։ Նարեկ Մանթաշյանի մասին է խոսքը։ Այս տոր մեկա մի տարի ավել ապրես, երկու տարի ապրես, ջիվանին ասելա, երկիրը ուսյալ զավակին է փայփայում որպես, Արմենի պես։ Խուժան Նիկոլը թափառական կգա ու կգնա, այդպես է կանոնը բնական, այ խուժան, կգաս ու կերթաս, բայց Արմենը մնալու է, Արմեն Գրիգորյանը մնալու է, ստոր, որովհետև եղել հայրեն ասել, եղել մարդ, եղել հայրենիքի զավակ, ընդե ես պսակի վրա մի բան գրեց, տեսա, իրեք, ամենահայ մարդում պսակի վրա է գրեց. Չգիտեմ, ինչ ասեմ, որ մենք ազգովի չենք վերկենում, մեր աչքի առաջ մարդուն սպանեց, դրեց դակաղ, մենք էլ եկել ենք, ճանապարհում ենք, բա ինքը ունի հարազատներ, քույրեր, եղբայրներ, մենք ենք բոլորս, ծնողներս, բոլորս, ինչի չենք բողոքում, չգիտենք, ինչի չենք դատի տալիս, դատական անձնակազ։ Ուրեմն դատի ժամանակ ուղիղ եթերում տեսել եմ, դու ձեր թևերը կոտրի, մի խայտառակ վիճակ, մարդը ընկելա, չեն թողում հարազատները մոտենա, դա պատմության մեջ եղած բան է, մահացածից էլ ես վախում, Նիկո, դիակից էլ ես վախենում, որևէտև նա դիակ տեղով քեզանից կենթանի, այս տոր, Նիկոլ, կյանքում լավով չտեսնաս, մխ կտաս մեր նման, մալամիշ կաս, կեզ ոչ մի տեղ չոգնի, այս սենց, կեզ ես չեն թաղելու, կեզ շան գյորում են թաղելու, կեզ է դատական անձնակազմի փոքրից միջև մեծը, անունները չեմ տալիս, ովքեր Արմենի դատին մասնակցել են, Արմենը փառավոր, մարդավարի, ազգովի գնալու է հողինը անցնվի, դուք դա չեք տեսնելու, ես ասել եմ են, դե մի դանգալու է բոլորի դատի, որևհետև բոլորի հոգիները ծախված է, դուք ստորեք, խապեպայեք թվարկել են, Արտուր Դավթյանից բռնած մինչև է վերջի, տուզիկ են, որ հետ պաշտոններ եք ստացել, այդ պաշտոնները չվայելեք, Բիշարյան, են, որ մեր գործ տապալեցիր, Արմենի դատվարողը, վերջին դատվարելը լինի, ով որա ես, ենքան տուզիկ ես ազգանունը չգիտեմ, Արմեն կարավոր գնալու է, ոտ պատմության մեջ մնալու է, Արմեն Գրիգորյանը,
շատերդ կերազեք, որ իրա մահվան արժանանակ, ջայլ մարդը գնաց դարդից, 90-ական թվականներին մենք իրենցով ենք պարծեցել, են կավը են է խմբում, որ կար պրոդյուսը, չգիտեմ ինչը անում ես մարդկան, լավ մարդկան սիրտը չի դիմանում, բայց չգիտեմ ինձ իմով ինչի ա դիմանում, դիմանում ա, որ կեզանից եմ, Նիկո, կեզանից եմ.